Բարև բոլորին, ժողովուրդ ջան, ձեր հետ ես եմ Virus Gaming-ը և այսօր ես սկսում եմ խաղալ նոր խաղ Mr. President խաղը, ամբողջ գլխավոր դերում լինելու է Դոնալդ Թրամփը։ ԵՒ ես կլինեմ իր աղջնիկը, տարբեր իրավիճակներում փորձելու են Դոնալդ Թրամփին խփեն և ոչնչացնեն քիլլերները, բայց դե ես չեմ թողի, թռնելու եմ դեպի և պաշտպանեմ նրան։ Ստեղ ինչ ունենք, հին հեռախոսներից ինչ-որ ռադիո, որը չի աշխատում և տարբեր යաշիկներ ստեղ գորշ ունենք։ Հələ նայեք Թրամփի դեմքին, արա շոր չի ակի, արա էս ով ես դու։ Էսի մեր առաջի միսիան է, Reality Star runs for President։ Եկեք ընդունենք և մտնենք խաղ։ Մի հատ եկեք ծանոթանանք խաղին, թե ոնց ենք խաղալու, էս տառերով շարժվում ենք, աջ կլիկը դանդաղացրած կադրը, ձախով թռնում ենք, որ պաշտպանենք Թրամփին։ Всё, արդեն ծանոթացանք խաղին, իսկ հիմա եկեք փրկենք Դոնալդ Թրամփին և գներու արա փրկինք։ Թրամփը բարևում է իրեն աջակցողներին, արա խի ես բերանդ բացի, գոնե բերանդ փակի։ Անցնում ենք հաջորդին։ Արա էսի ջելավ չէ, արա խփին, արա պարիկը թռավ, արա չընկավ, արա էսի ծխել ծխավ, արա։ Թռանք, դանդաղացրած կադր և արագ եմ անում, պետք է դանդաղ անեմ ավելի։ Թռիչք, դանդաղացրած կադր և Միստր Թրամփ, փրկինք Թրամփին։ Արա էս ինչ արագ են խփում, սնայպերա թե ինչ, արա էս դից ով է խփում։ Չեք կանում նայեք, ժողովուրդ։ Ես քեզ կփրկեմ, արա փրկինք թե չէ։ Ասա որ փրկել ենք։ Այո, փրկել ենք Միստր Թրամփին, նորից նա ողջ է։ Արա էս ինչ պատ է։ Արա խփին արդեն Թրամփի, պետք է պատը ջարդենք և անցնենք Թրամփին փրկենք։ Գնացինք և արա չես շատ բան ցրեր խփին։ Միանգամից թռնում ենք և փրկեցինք Թրամփին, շատ լավ է, նորից Թրամփը ողջ է։ Արա նորից թեքվե բարևում է, դիմացդ են մարդիկ։ Տեսնում ենք, որ ստեղ գումարը ավելացավ, ռինգի դաշտ և ինչ-որ մարզիկ է։ Փողերը երևի Թրամփն է իր ջեբից տվել, որ շոկում եմ։ Էս ասում եմ, որ ստեղից ենք սկսել մեր խաղը, հիմա պետք է անցնենք այս երկրորդին։ Պռաբելով ցույց է տալիս, որ մենք թռնելով պետք է անցնենք և փրկենք Թրամփին, որին նոր խփեցին։ Գնացինք։ 1, 2 և արա չհասցրի։ 1, 2 և Միստր Թրամփ փրկինք։ Արա էդ ուր ես թեքվե բարևում, հոպ։ Արա էս ինչ է լավ։ Արա խփեցինք, ոտերը ջարդվեց, բայց լուրջ է, ոտերը ջարդվեր, քանց թե մեռներ։ Եկեք մի հատ էլ խփենք, տեսնենք կդզվի թե չէ։ Արա քու, вообще վարի գնաց։ Էս ուր եմ արա։ Լարագի չի։ Վայ քու, արա չեմ հասնի։ Թռիչք և Միստր Թրամփ, չէ արա էլի, բրդի։ Արա մազով փրկեցի Թրամփին։ Էս ինչ պտի է անեն։ Արա բոմբ են գցում, արա արիզան։ Արա չէ, մեռավ всё-таки։ Արա ուղիղ գլխին է, մեռավ, արա պարիկն էլ թռավ, արա այսքան վաղ պարիկով էիր, արա ժողովրդին ես խաբում, արա։ Գցել են փողերի կողմ, չմեռավ, արա լավ պրծանք։ Արա էս փողերիցդ մի երկու կալոտ տուր, ուր ես ֆռացել հետև, արա մարդիկ դեմն են։ Էս ինչ ա ասում, հա պետք է պպզենք, թե տառով էլ պպզում ենք, արա չհասցրի խփին։ Փրկինք, արա դզեց։ Արա փողեր տա քեզի փրկում, արա գիտես, մեկ էլ ես, արա։ Անցանք արդեն մյուս դրվագին, արա էս ինչ փողեր ա, չէ։ Արա կհասցնեմ, էլի շուտ։ Էլի, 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 արա չէ, մեռավ Թրամփը։ Չէ, խփին։ Ստե մի հատ թռնում ենք, գանք, давай, էլ, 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 ապրես, ստե լավ ենք, իջե, давай, ես քեզ կփրկեմ, արա էս ինչ սիրուն կադրեր։ Արա Թրամփը մեզ ա բարևում, մի հատ եկեք չես տանք Թրամփին, всё-таки նախագահ մարդ ա։ Էս աստեղից էլ վերջացնելուց Դոնալդ Թրամփը էսքան փող ա տվել, մանրից հարստանում ենք, всё-таки անցնում ենք երրորդ էտապին։ Արա էս բոշկեքը ոնց պետք ա թռնենք, բարդ ա, արանք ներքև։ 1, 2, 3, 4, հասնում եմ Թրամփ։ Սուր գնաց պերսոնաժս, էս ինչ ա ալնում, խփին Թրամփին։ 1, 2, 3, 4, գնաց, պետք ա փրկենք, եկեք քածով տանք թո թռնի։ Արա ոտը տվի ընկավ, արա իրա հետ գնացինք։ Արա կարևորը փրկել եմ, արա չես մեռե, արա։ Անցանք հաջորդը, տանք, արա ուր ա Թրամփը, չկա։ Արա հեն ա վերևում ա, վայ քու, արա չէի տեսել, արա խփին, արա էս ինչ ծխվել ծխվավ։ Գնաց, փրկում ենք, ո ոչ Թրամփ, արա գլխի վրա անկավ, արա, էս ինչ ծխվել, ծխվավ, ես էլ թռամ արկանց վրեն։ Էս անգամ ինչ ա լինելու, անցնում ենք, փրկինք Թրամփին և արա բուրգեր ան գնում վրեն, արա էլի, շկուտ արա, արա էլի, արա, արա փրկինք արա մազով Թրամփին։ Էս բոշկեքը անցնելու ձևը սովորանք, 1, 2, 3, 4, արա ընկանք, էլի, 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 5, վախ արա խփին, 1, 2, 3, 4, 5, և հասնում ենք Թրամփին, ո ոչ, արա ոտվի, արա չընկավ անասունը, արա խի չընկար, արա։ Դանդաղացրած կադր և փրկինք Թրամփին, պատրոնը կողով անցավ արա։ Ճիշտ ա, դե ոտերը կոտրվեց, բայց դա ավելի լավ ա ոտերը կոտրվի, քան թե խփեն։ Արդեն նոր փորձություններ եմ սպասում, բայց եկեք այսքանով վերջացնենք մեր վիդեոն։ Եթե ձեզ դուր ա գալիս այսպիսի զվարճալի և հետաքրքիր խաղերը, անպայման լայքերը դնում եք, բաժանորդագրում եք ալիքը և միացնում եք զանգակը։